ներսին վստահ եմ խոսակցությունների եղել են եւ փոփոխություն տեղյակ է եղել իք պատճառները չեն նշել ասել քաղաքական մարտավարական դուք որևէ կերպ մեկնաբանեք Շնորհակալ եմ հարցի համար։ Բնականաբար խմբակցությունը տեղյակ է եղել, իսկ պատճառների մասով քաղաքական մարտավարական առհասարակ քաղաքականության մեջ յուրաքանչյուր գործչի գործունեություն ինքնըստինքյան քաղաքական է, ուստի ես կարծում եմ, որ պարոն Ղազինյանը ավելի շատ մարտավարական ինչ-ինչ պատկերացումների խնդիր է ունեցել իր համար մարտավարական, ռազմավարական, ոչ տարաձայնություններ չեն եղել եւ դա փաստում է նաեւ պարոն Ղազինյանը իր խոսքերով Հայաստան Դաշինքի մասին իր գնահատականով, իր այն գնահատականով, որը ես ամենառանցքայինն եմ համարում, որ այսօր այս պայծառությամբ միակ հարթակը դա դիմադրության շարժումն է, որը իսօրու է ի վիճակի է հերացնելու Նիկոլ Փաշինյանին իշխանությունից, եւ նաեւ ինձ համար շատ կարեւոր է, շատ առանցքային է իր հայտարարությունը, այն մասով, որ նախկինում արված իր բոլոր գնահատականները, հայտարարությունները այս իշխանությունների վերաբերյալ շարունակում են մնալ։ Առաջիկայում էլի մանդատից հրաժարվողների կտեսնենք, հնարավոր է արդյոք ասել, եւ օրերս նաեւ ազգային ժողովի նախագահն էր խոսել մանդատներից հրաժարվելու ընդդիմության մասին, վասրեր թող դնեն, ձախողել են եւ այլն։ Տեսեք, ձախողելու մասով ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ ձախողելու մասին խոսում է մի իշխանության ներկայացուցիչ, որ մի ամբողջ պատերազմ է ձախողել, Արցախի 75%-ը իրենց իշխանության օրոք կորցրել են, իրենց դավաճանական եւ ապաշնոր գործողությունների պատճառով կորցրել են, այո, քայլենք, իրենց դավաճանական եւ ապաշնոր գործողությունների պատճառով կորցրել են։ Այս մասով կարծում եմ, որ Ալեն Սիմոնյանը չի այն մարդը, որ պետք է խոսի ու հայտարարություններ անի իշխանության կողմից մանդատներ դնել չդնելու մասով։ Իսկ մնացածի մասով մենք ասել ենք, որ դա մեզ համար ամենակարևոր հարցը չէ, եւ ինքնանպատակ չէ նաեւ մանդատներ պահելը մեր կողմից։ Իսկ մնացածի մասով, գիտեք, քաղաքական պրոցեսների ժամանակ նման գործընթացներ տեղի ունենում են եւ դա բնական է, բայց ամենակարևորը, որ այն մարդը, ով դնում է մանդատը, իրեն պահում է բարոյականության եւ ձեռք բերված պայմանավորվածությունների ընդհանուր համատեքստում, ինչը օրինակ չի կարող ասել Տիկին Թագուի Թովմասյանի արարքի մասին։ Տիկին Խամյան, Թագուի Թովմասյանի պահով արդյոք խմբակցություններում քննարկում եղել է մանդատից զրկելու կամ գուցե խմբակցություններից հեռացնելու մասով։ Տեսեք, Թագուի Թովմասյանը պատիվ ունեմ խմբակցության անդամ եմ։ Նա Հայաստան խմբակցության անդամ չէ, ուստի այդ հարցին ես չեմ կարող պատասխանել։ Այդ հարցին կարող է պատասխանել պատիվ ունեմ խմբակցությունը։ Իսկ ինչ վերաբերվում է հանձնաժողովի նախագահի պաշտոնին, ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ Դոնթի Բանաձևով միայն Հայաստան խմբակցություններ հասնում հանձնաժողովի նախագահի եւ փոխնախագահի տեղեր։ Մենք ի սոլիդարություն, այսպես, մեկ հանձնաժողովի նախագահի տեղ եւ փոխնախագահի տեղ տվել ենք պատիվ ունեմին։ Իմաստը հետ Մամիջանյանի, տեսեք, հետ վերցնողը մենք չենք, այդ հարցը սխալ ձևակերպում է, դա ըստ էության պատիվ ունեմ խմբակցության տիրույթում է, պետք է արձանագրեմ, որ ի պատիվ Հայկ Մամիջանյանի ինքը ի համերաշխություն նրա, որ ընդդիմադիր երկու գործիչների, ազգային ժողովի փոխնախագահին եւ հանձնաժողովի նախագահին զրկեցին պաշտոններից, ի համերաշխություն դրա ինքը եւս Հայաստան խմբակցության հետ միասին վայր դրեց փոխնախագահի իր պաշտոնը։ Մնացածը ես կարծում եմ ըստ էության պատիվ ունեմի անելիքների դիրույթում։ Այլ գնահատականներ կորեկտությունից ելնելով չեմ կարող հնչեցնել։
Շնորհակալ եմ։